Պարոն Խաչատրյան, հունիսի 3-ին վարչապետի կեցավայրի մոտ տեղի ունեցած ոստիկանության և ակցիայի մասնակիցների միջև տեղի ունեցած այդ բախումից հետո կա քննադատություն, որ քրեական գործերը միայն քաղաքացիներին են առնչվում, քաղաքացիներն են ներգրաված և ոստիկաններից ոչ մեկը արդեն 10 օրից ավելի չի անցնում, այ 10 օրը չի անցնում այդ քրեական գործերը, դուք կարող եք սա մեկնաբանել, ինչու ենք այսպես իրավիճակ։ Նախ ասեմ ձեզ, որ հասարակական կարգը խախտելու զանգվածային անկարգություններ հրահարելու և իրականացնելու համար հարուցված է քրեական գործ, որը բազմաթիվ էպիզոդ քրեական գործ է, ճիշտ է մեկ գործ է հարուցված, բայց ինքը բազմաթիվ էպիզոդներ ունի իր մեջ, և այդ գործի քննության ընթացքում քնվելու են պարզաբանման ենթակա բոլոր հանգամանքները, պետք է պարզաբանվեն բոլոր այն խնդիրները, բոլոր այն փաստերը, որոնք որ այդ օրը եղել է։ Գործի քննության արդյունքներում, իհարկե գործի քննությունը մի քիչ երկարատև պրոցես է, հատկապես երբ այն լայնածավալ քրեական գործ է, և գործի քննության արդյունքում կպարզվի բոլորի գործողությունների իրավաչափությունը, այդ թվում նաև ոստիկանության գործողությունների իրավաչափությունը։ Մենք գիտենք, որ այդ օրը մարմնական վնասվածքներ է ստացել, և որքանով չեմ սխալվում, 35 ոստիկանության ծառայող և մոտ 15-ից 20 քաղաքացի տարբեր աստիճանի վնասվածքներ, ոստիկանության ծառայողներից մեկի վիճակը այդ օրը գնահատվել է ծանր, որը գլխի շրջանում քարով հարված է ստացել, փաստով հարուցված է քրեական գործ, իրականացվում է քննություն, բայց նաև ծառայողական քննություններ են ընթանում զուգահեռ, և եթե ծառայողական քննությունների ընթացքում կպարզվեն, որ ոստիկանության ծառայությունների գործողություններում առկա են հանրային վտանգավոր արարքներ, իհարկե սա արդեն քրեայիրավական գնահատական։ Բայց 10 օրը բավարար չէ՞։ Ոչ, 10 օրը բավականին կարճ ժամանակ է, որպեսզի անգամ ծառայողական քննության ժամկետը 1 ամիս է, բայց քրեական գործի համար, այն էլ այդքան մեծ ծավալի քրեական գործի համար, իհարկե 10 օրը բավարար չէ, քննության արդյունքներով այս ամենը պարզ կդառնա, և ասեմ ձեզ, քաղաքացիները, այդ հասարակական կարգը խախտողները և ընդհանրապես վկանները, դատավարական այլ մասնակիցները քննության ընթացքում իհարկե ունեն պաշտպանության իրավունք, ես վստահ եմ, որ իրենք ունեն բավականին ուժեղ գործիքակազմ պաշտպանական այդ իրավունքների իրացման ժամանակ, իհարկե նաև ոստիկանության ծառայողների մասով են նրանք փաստեր տալու, որը գնահատականի արժանանալու որևէ պատճառ, որ մենք մտահոգվենք, որ քննությունը կարող է իրականացվել ոչ օբյեկտիվ, մենք չունենք, միանշանակ իրականացվել օբյեկտիվ բազմակողմանի և լրիվ քննություն։ Պարոն Խաչատրյան, բայց ինչպես է ստացվում, որ քաղաքացիներին 1-2 օրվա ընթացքում մեղադրյալի կարգավիճակ են տալիս, իսկ ոստիկանների գործողությունները 10 օր է արդեն գնահատական չունեն։ Բայց դուք ինչու եք անպայման հավատացած, որ ոստիկանները գործողություններ են արել, որոնք հանրային վտանգավոր են կամ հանցագործություն են կատարել։ Եթե լիներ այդպիսի փաստեր, ապա անպայման գնահատական կտրվեր, որևէ մեկին արգելված չէ կամ որևէ մեկը սահմանափակված չէ այդպիսի փաստեր ներկայացնելու և ապացույցներ ներկայացնելու։ Հետևաբար չեք տեսել, որ այդ կեցավայրի առաջ ոստիկանները ասֆալտին պառկած քաղաքացում ոտքով հարվածներ են հասցնում։ Ամբողջությամբ այդ կադրերը չեմ նայել, որովհետև դրվագային ես չեմ մոտենում այդ հարցին, ընդհանուր արդեն խնդիրը պարզ է, զանգվածային անկարգության փաստով քրեական գործ է հարուցվել, և իհարկե գնահատական է տալու ոտով հարվածող նաև ոստիկանի գործողություններին։ Դուք կարծում եմ, որ հեռու եք այն մտքից, որ ընդդիմությունը լռելու է, կամ այն քաղաքացիները, որոնց մեղադրանք են առաջադրվել, լռելու են, և համապատասխան փաստեր, դեմ փաստեր չեն ներկայացնելու, իհարկե ներկայացնելու են հնարավորինս, և դա գնահատականի արժանանալու։ Դատաիրավական պրոցես է ընթանում, պետք է սպասենք արդյունքներին։ Պարոն Խաչատրյան, երբ փոխ ոստիկանապետը նշեց, որ կարմիր բերետավորներին ասեղներով, քորոցներով ծակում են ակցիայի մասնակիցները, այս մասով տեղեկություններ կան, ովքեր են նման գործողություններ իրականացրել և ինչ ընթացակարգը։ Այո, նման տեղեկություններ ես նույնպես ունեմ, որ ասեղներով ծակում են,
Da, iarăși hascanali e păcărnele, ascernele de zăcelut, hanaravurines, anhaiten manum adrea catalognele, hat capes carnașe poti, cașcășucneri jamanac. Այդ փաստով կոնկրետ ըստ իմ տեղեկությունների չկա հարուցված քրեական գործ, որովհետև ասեղի ծակոցում ամնական վնասվածքի չի բերել, քրեական գործ չկա, սակայն ոստիկանությունը իհարկե իր գործողություններում նաև մշակել է ելնելով այդ հնարավորությունից տակտիկական որոշակի հնարքներ, որպեսզի խուսակվեն այդպիսի իրավիճակներից։